Սայլ հերվիկը գան սենց դնենք հողոգնա, սենց ասպանենք, այս էլ ձեր են ապերատր աղջիկը։ Մարյամ, կես դու վերցրեցիր։ Հա, վասի ովոր կգա եմ։ Շնորհակալություն Նիկի Մոսխեն, որ ունեցիք մեր հրավերը, հատկապես այս տոնական օրը ունեցիք, իհարկե մենք այս տոնական օրվան անդրադառնալու ենք, նաև խոսելու ենք այլ հիմնախնդիրների մասին, ես կուզենայի, իհարկե ճիշտ է, որ այսօր նախ մենք շնորհավորում ենք ձեզ մայրական կանացի մեծ երջանկություն և ամենակարևորը ներքին մեծ ներդաշնակություն։ Կուզենայի, եթե ցանկություն ունեք ձեր խոսքը, հա, ուղղեմ ներկան։ Ես էլ նույնպես շնորհավորում եմ բոլոր կանանց այս գարնանային տոնի կապակցությամբ և մեր տոնի կապակցությամբ և իհարկե մաղթում եմ, որ բոլորս լինենք անփորձանք, ունենանք երջանիկ հնարավորություններ, այսինքն երջանիկ ապրելու հնարավորություն ունենանք, սա է գլխավոր մաղթանքը իմ այսօրվա։ Եվ իհարկե մեր կանայք նաև ունենան հնարավորություն ընտանիք կազմելու և մեր ազգին զավակներ պարգևելու, որ այսօր մտահոգում է բոլորիս, որովհետև հիմնականում գաղթել են մեր երիտասարդ տղամարդիկ և այստեղ նույնպես մենք խնդիր ունենք և իհարկե կանայք նույնպես գաղթում են և մենք այստեղ նույնպես խնդիր ունենք։ Ես կտրել, որիս թեմայի մեջ մնանք, հետո անցնենք ներ քաղաքական, այսպես ասել քաղաքական գարնանը։ Ոնց եք պատրաստում տոնանուշել այսօր դիմին։ Իմ երեխաների ընտանիքի հետ միասին, նաև ծնողներիս հետ, այդպես պետք է նշեմ տոնը, և կարծում եմ յուրաքանչյուրի համար այս տոնը առաջնահերթ հենց իր ընտանիքում է կարևոր, և իհարկե կոլեկտիվներում և այլն նույնպես նշում եմ այս տոնը, ես դա ողջունում եմ, բայց նախընտրում եմ ընտանիքի հետ լինել։ Դա շատ ենք ասում էր հասարակության մեջ կա, թե չկա հանդուրժողականություն և առավել կանանց նկատմամբ, կարծում եք ինչ-որ բան փոխվում է այս իմաստով, թե ոչ։ Գիտեք, պետք է շատ աշխատենք, որպեսզի կանանց դերը հանրային կյանքում գնահատվի և արժևորվի, քանի որ մենք ամեն դեպքում, և ընդհանուր աշխարհը նույնպես ամեն դեպքում դեռ տղամարդկային հասարակություն է և հիմնականում քաղաքական որոշումների այդ գործընթացում կանանց դերը ճիշտ է խրախուսվում է այս պահին ժողովրդավար համակարգներում, բայց կանանց դերը լիարժեք չի գնահատվել։ Եվ այստեղ իհարկե մենք խնդիր ունենք ամեն օր քարոզելու և նույնիսկ այն պարագայում, երբ ամեն ինչ, այսպես ասենք, որ մնականուն հունով գնա, կանայք արժևորված լինեն, նույնիսկ այդ դեպքում ամեն օր պետք է այդ մասին խոսենք, որպեսզի մեր իրավունքները և մեր կարևորությունը հետադարձ նահանջ չունենա, չնահանջի, որովհետև սա նույնպես մշակույթ է, որը պետք է դու ամեն օր տարածես։ Եվ ձեր կուսակցության մեջ կան բավականին ակտիվ կանայք, ինչ է կարծում, առավել հեշտ է պայքարել իրավունքների համար կանանց մերականության մեջ, թե տղամարդկանց, այսքան այդպես է նկատվում, որ ձեր կանայք են առավելի ակտիվ, ճիշտ նկատառում է, թե ոչ։ Իհարկե կանանց ներգրավվածությունը քաղաքականության մեջ փոխում է քաղաքականության
նաև դիմագիծը եւ դեմքը, դա միանշանակ է։ Եվ որքան որ շատ ներգրաված լինեն կանայք քաղաքականության մեջ, ապա մենք ունենանք նաև առաջընթաց բոլոր ոլորտներում։ Սա ապացուցված է, եւ ես չեմ ասում սա, բոլոր այն երկրները, որտեղ քաղաքական ներգրավվածությունը կանանց այդ բարձր է, այդ երկրները իրենց նաև բարեկեցության չափանիշով միանշանակ մրցունակ են եւ ավելի բարձր է։ Սա խոսում է այն մասին, որ կանանց մասնակցությունը ոչ միայն ուղակի անհրաժեշտություն է, այլ դա հենց բխում է պետականության շահերից եւ պետության բարգավաճման շահերից։ Եվ այստեղ, եթե մեզ է անդրադառնում, ապա ուղակի կարող եմ ասել, այս պահին դուք գիտեք, Երևանի ավականիում ներկայացված ենք մենք 3 կանանցով, եւ դուք տեսնում եք մեր կանանց աշխատանքը։ Եվ այստեղ այդ իսկ պատճառով միգուցե դա է, որ ընդգծվում է, բայց այնուամենայնիվ ես պետք է ասեմ, որ նույն տղամարդիկ պետք է նույնպես ներգրաված լինեն քաղաքական գործընթացների մեջ եւ ակտիվ քաղաքականություն իրականացնեն։ Ինչ փոստանջալի հնարավոր է, որ մեր քաղաքականությունը այսքան վատ վիճակում է, որ զարգացել, որովհետեւ կանեք քիչ են քաղաքականության մեջ նաեւ։ Միանշանակ, իհարկե, եթե կանանց ներգրավվածությունը լիներ բավարար, ապա քաղաքականությունը կունենար բացարձակ դիմագից, եւ այնինչ որ մենք տեսնում ենք, չենք տեսնի։ Միանշանակ է, որ կանանց ներգրավվածությունը շատ կարեւոր է, եւ բոլոր այն երկրներում, որտեղ կանայք ներգրաված են քաղաքական գործընթացների մեջ, ղեկավար մարմիններում ներգրաված են, այնտեղ եւ կառավարումն է ավելի արդյունավետ, եւ այդ երկրները իրենց բարեկեցության այդ աստիճանը միանշանակ բարձր է։ Արդյունեք, հա, բայց ոչ տոնի հետ կապված։ Ոչ, դա արդեն ալքի կատարենք։ Եվ ներքաղաքական, եւ նաեւ այն գործընթացներին, որոնք տեղի ունեցան վերջին շրջանում, մասնավորապես Երևանի քաղաքապետարանում, իսկը վերաբերում է այն այցին, որը եղավ երկու լրատվամիջոցների հետ միասին, որ դուք մտաք քաղաքապետարանի բարոյների սենյակ եւ բազմաթիվ այսպես բաներ արձանագրեցիք այդտեղ, թե նաև ձեր մեքենայի չթույլատրելը կայանելու քաղաքապետարանի ավտոկայանատեղիում, եւ նաև այն ինչ տեղի ունեցավ հետո, այսինքն լրատվության բաժնի պետի վերաբերմունքը եւ այն գործընթացը, որ դուք սկսել եք։ Խնդրեմ ընդհանուր ամփոփ այսպես ձեր գնահատականը, ինչպես եք գնահատում այս ամեն ինչը եւ նաեւ ինչ զարգացումներ են սպասվում։ Բերմի տարին չի լրացել մեր մուտքը քաղաքապետարանում, այսպես ասենք, տոնելու, բայց այս ընթացքում մենք այն, ինչ որ հրապարակել էինք, այն ծրագիրը, ինչ որ մենք հրապարակել էինք, այսինքն կոռուպցիայի դեմ պայքար եւ քաղաքը աղբից մաքրելու նաեւ այս գործընթացի ապահովումը, մենք իրականացնում ենք, եւ դրա մեջ է մտնում նաեւ այն, որ պետք է տեսանելի եւ թափանցիկ լինեն քաղաքապետարանի բոլոր աշխատասենյակները եւ քաղաքապետարանի գործունեությունը, եւ այդ համատեքստում իհարկե մենք պետք է հրապարակենք, թե ինչ է տեղի ունենում քաղաքապետարանում։ Քաղաքապետարանը դա հանրային տարածք է, եւ այդ հանրային տարածքը պետք է մատչելի լինի քաղաքացիներին, եւ Երևանի քաղաքապետարանը դա ինքնակառավարման մարմին է ներկայացնում, և մեր քաղաքացիները նույնպես պետք է ներգրաված լինեն այս ամենի մեջ, հասկանալով, գիտակցելով ինքնակառավարման և հնարավորությունները, և նաև իրենց մասնակցությունը։ Շատ կարևոր ժողովրդավար ինստիտուտ է տեղական ինքնակառավարումը։ Մինչդեռ մեզանում այդ կարևորությունը և արժևորումը այդ ինստիտուտի դեռ կարելի ասել ինչ-որ չափով սահմանային վիճակում է գտնվում։ Մեր քաղաքացիները պետք է գիտակցեն, որ իրենց խոցած հարկերի շնորհիվ տեղի ունենում տեղական նաև ինքնակառավարումը, և յուրաքանչյուր գումար, որ իրենք մուծում են եւ տնորինվում է քաղաքապետարանի կողմից, իրենց կողմից պետք է դառնան վերահսկելի։ Նույն վարորդների առկայությունը, նույն ծախսերի, այդ ծախսված գումարների նաև շարժը պետք է իրենց համար լինի տեսանելի եւ թափանցիկ։ Եվ մեր խնդիրն է ներգրավել մեր քաղաքացիներին այս ամբողջ գործընթացի մեջ։ Իսկ լրատվամիջոցների աշխատանքը երևի թե ամենակարևորն է ժողովրդավարության համար եւ ժողովրդավար համակարգ ունենալու համար։
Եվ եթե դուք չլինեք, լրատվամիջոցների ներկայացուցիչները չլինեն, ապա որևիցե քաղաքական արդյունավետ որոշում նույնիսկ կարող է չկայացվել։ Եվ դուք շատ մեծ դերակատարություն ունեք այս հարցում, եւ ձեր իրավունքների ոտնահարումը ուղղակի ոտնահարում է ամբողջ ժողովրդավար համակարգին, եւ տվյալ պարագայում այդ պաշտոնյայի գործողությունները, որով սահմանափակվել են լրատվամիջոցների աշխատանքը, դրանք իրենց մեջ պարունակում են եւ քրեորեն հետապնդելի արար, եւ իհարկե մեր կողմից պետք է այնպես արվի, որպեսզի նրանք այդ քրեորեն հետապնդելի արարքի ներքո պատիժ կրեն։ Տիկին Փոստանջան, մեկ հարցեր որպես լրացում թեմայի, պատճառաբանվեց հետագայում, որ քաղաքապետարան ինքը ռեժիմային տարածք է, հատուկ պահպանվող տարածք է, եւ իրավունք չկա այդտեղ ազատ շրջելու անգամ ձեր ուղեկցությամբ։ Եվ մեղադրանքների հիմնական սլակները ուղղվեցին նաև ձեզ, որ դուք խախտել եք կարգը։ Նախ ցանկացած կարգ, եթե գոյություն ունի, ապա այդ կարգը, եթե նաև սահմանափակում է մարդու իրավունքը, հիմնարար իրավունքը եւ ազատությունները, եւ նաեւ աշխատանքային գործունեությունը, ապա այդ կարգը պետք է լինի մաչելի եւ հրապարակված։ Նման կարգ հրապարակված գոյություն չունի, եւ նման կարգի մասին որևիցե մեկը տեղեկացված չէ, եւ դա նաեւ իրենք են ասում, որ նման կարգ իրենք չունեն։ Երկրորդը, ոչ թե դա հատուկ պահպանող ինչ որ գախնի տարածք է, մենք գտնվում ենք ինչ որ զորամասում կամ չգիտեմ մեկ այլ պահպանող տարածքում, դա ուղղակի այդ մուտքը ապահովում են ոստիկանության աշխատակիցները, եւ հենց այդ մուտքը ապահովող ոստիկանության աշխատակիցներն են հենց իրենց աշխատակցի ուղեկցությամբ ապահովել են լրագրողների մուտքը քաղաքապետարանն, այսինքն եթե կարգ է խախտվել ինչ որ մեկի կողմից, ապա այդ կարգը հենց իրենք են խախտել, ես չգիտեմ այդ որ կարգի մասին է խոսքը։ Եվ առավել եւս պետք է միանշանակ պնդեմ, որ քաղաքապետարանը դա տեղական ինքնակառավարման մարմին է, որտեղ յուրաքանչյուր երևանցի իրավունք ունի առանց արգելքների մուտք գործելու, բարձրացնելու իր խնդիրը, իր պահանջը, պատկան այդ տվյալ ոլորտի պաշտոնյայի արչև եւ լուծում ստանալու։ Մինչդեռ քաղաքապետարանը իրեն հրճակեցի այդ, մենք տեսել ենք նաեւ ոստիկանության աշխատակիցը, երբ նստած էր Հարոն Մարգարյանի այդ ընդունարանի արչև, այստեղ նույնպես կարելի ասել, սա ինչ է, ոստիկանական պետություն է, թե իրոք քաղաքապետարան է։ Ես պետք է նորից օրինակը բերեմ եւ համեմատությունը անեմ, օրինակ մեկ այլ հայաշատ քաղաքի հետ, Լոս Անջելեսի Գլենդելի հետ, որը ունի մի քանի անգամ ավելի բյուջե Երևանից, եւ այնտեղ հավանաբար ավելի շատ հայեր են ապրում, քան Երևանում, բայց այնտեղ մուտքը ազատ է եւ ցանկացած քաղաքացի, այլ թվում նաեւ հյուր, այցելու կարող է մուտք գործել, եւ այնտեղ որևիցե ոստիկան նրան այդպիսի արգելք չի կարող հարուցել, եւ նաեւ բացի այդ հարկադրանքի միջոցով ինչ որ քաղաքապետարանի աշխատակից նրանց այդպես հատկապես լրատվամիջոցների ներկայացուցիչներին դուրս չի կարող հրավիրել։ Սա խոսում է մշակույթների մասին, խոսում է մեր տեղական ինքնակառավարման ոչ զարգացած լինելու մասին, եւ նաեւ ընդհանուր առմամբ բնութագրում է բռնապետական համակարգը, որը կառավարվում է ոստիկանությունների նաեւ օգնությամբ։ Մի հարց է, վերջին, եթե կարելի է։ Մի հարց, մեջ մի անգամից երկուսը կներառեմ։ Ուզեմ առադառնալ նաեւ այն գործին, որ հիմա քննվում է միջակայական կոմիտեում, մասնավորապես ուզեի առադառնալ Գոր Վարդանյանի գործողություններին, եւ մի հարցազրույց ներքին ժամանակ նա ասել էր, որ ինքը մասնագիտությամբ հակաահաբեկիչ է եւ հակաահաբեկչական գործողություն է ձեր նկատմամբ իրականացրել։ Սրանք ուզեմ առադառնալ, եւ նաեւ քաղաքապետարանը այդ դեպքից հետո որոշել է լրագրողների կարգը, լուսաբանման կարգը վերանայել, այսինքն արգել են նրանց մուտքը ավականու դալիճ։ Ես չգիտեմ Գոր Վարդանյանը որ ոլորտի մասնագետ է, բայց եթե նույնիսկ այդպիսի ինչ-որ ունակություններ ունի, ապա այդպիսի ունակություններ կարող են կիրառել միայն այն անձինք, ովքեր ի պաշտոն է լիազորված են։ Գոր Վարդանյանը այդտեղ ի պաշտոն է լիազորություններ չի ունեցել, որովհետև մի անձի նկատմամբ հարկադրանքի միջոց կիրառել։
եւ նրա կողմից այդ հարկադրանքի միջոց կիրառելը, Արևանգելը Մարթուն, Սոնա Աղլտյանին եւ Տիկին Մարինա Խաչատրյանի Արևանգումը եւ դահլիճից հեռացնելը եւ հետո նաեւ շպրտելը նրանց գետնին, այսպես ասած նետելը գետնին, սա որևիցե կերպ նրա լիազորությունների մեջ չի մտնում եւ տվյալ պարագայում քրեորեն հետապնդելի արարք է։ Եվ այս քրեորեն հետապնդելի արարքը պետք է ստանա իհարկե քրեաիրավական գնահատական վարույթն իրականացնող մարմնի կողմից, այս պայն այդ վարույթն իրականացնող մարմինը քնչական կոմիտեն է։ Իսկ սահմանափակումների հետ կապված սա միայն Երևանի քաղաքապետարանի ավականու նիստերին չի անդրադառնում, այդ սահմանափակումը նաև անդրադառնալու է, եթե այս ավտորիտար համակարգը մնում է նաև կառավարության նիստերին։ Մինչդեռ եթե մենք ժողովրդավար համակարգ ենք, նույն կառավարության նիստերը, խորհրդարանը եւ բոլոր նիստերը, որոնք անդրադարձ են կատարում մեր քաղաքական որոշումներին, նրանք իհարկե պետք է լինեն բաց, հասանելի եւ թափանցիկ։ Մենք տեսել ենք Գերմանիայի պարլամենտում ինչպես են որոշումները ընդունվում, տեսնում ենք այլ կառավարություններում ինչպես են որոշումները ընդունվում։ Եթե այստեղ լինելու են սահմանափակումներ, ապա սա խոսում է այն մասին, որ ավտորիտարիզմը ձևափոխվում է տոտալիտարիզմի։ Ամբողջական փաստորեն վերահսկողություն են ցանկանում, ամբողջատիրության է վերածվում, եւ տվյալ պարագայում իհարկե իրենք փորձ են կատարում, քանի որ այստեղ չեն կարողանում իրենք մրցել թվային տեխնոլոգիաների եւ թվային հասարակության ընձեռած հնարավորությունների հետ, դա Facebook-ն է, դա ուղիեթերներն են, դա տեսախցիկների վարկյանական արձանագրումն է եւ հետո նաեւ աշխարհով մեկ սփռվածության ապահովումն է։ Այստեղ իրենք փորձում են այդ սահմանափակումները այդ դիրույթում մտցնել, բայց միևնույն է, իրենք չեն ունենալու հնարավորություն մրցելու այս ամենի հետ։ Բայց իհարկե որոշ ժամանակ կարող են վնաս պատճառել մեր քաղաքացիներին եւ որոշ չափով վնասել տեղեկատվության տարածման հնարավորություններին, բայց իհարկե դա մեզ չպետք է կաշկանդի, իրենք չեն կարող դառնալ այնպիսի պետություն, որովհետեւ այդ ռեսուրսները չունեն, որպեսզի սահմանափակեն ինտերնետը, սահմանափակեն ինտերնետի ընձեռած հնարավորությունները, մի պահ կարող է խլացնեն այդպիսի միջոցներ ելան կիրառում, մի պահ կարող է արգելեն որոշ լրատվամիջոցներին, ասեն դուրս պետք է գաք քաղաքապետարանից, բայց դրանով հարցը չի լուծվելու երբեք, որովհետև իրենք էլ մեր հասարակության մի մասն են եւ մենք իրենց կարող ենք հետապնդել ավելի ու այլ վայրերում եւ այդ տեսախցիկները եւ այլն կարող են արձանագրել նաեւ այլ միջադեպեր նույնպես։ Այնպես որ հորդորում եմ, որպեսզի այդպիսի միջոցներին նրանք չդիմեն, բայց իհարկե հորդորս կմնա անպատասխան, մենք պետք է փոխենք ընդհանուր առմամբ քաղաքական վիճակը եւ քաղաքական կառուցվածքը։ 25 տարի ապրեցինք վերահսկող ժողովրդավարության ներքո, այլևս պետք է փոխենք իրավիճակը, ապրենք իրական ժողովրդավարության ներքո։ Տիկին Փոստանջան, այս օրերին ելքը ինչպես նաև հանուն Հայաստանի քաղաքացիանը Պետրոս Մատյանը ճակատ ակտիվորեն խոսում է Սերժ Սարգսյանի վարչապետության դեմ պայքարի մասին, մարտի 10-ին հարահավաք է լինելու, ելքն էլ միգուցե գործողություն ինչպես Նիկոլ Փաշինյանը նաև ազատության հրապարակ պայքարելը։ Դուք հնարավոր է որ միանաք եւ այս որոշման դեմ վերակառուցման դեմ երկիր սիրալի ինչ-որ քայլեր անելու է։ Առաջի հերթին պետք է ասեմ, որ հիմնական մեր թիրախը իհարկե այս համակարգն է գործող։ Մեր համար էական չէ այդ անունը ինչպիսին կլինի, Սերժ Սարգսյան կլինի կամ մեկ այլ անունազգանուն կլինեն։ Իրականում այդ Սերժ Սարգսյանները ոչ միայն նախագահությունում են կամ կառավարությունում են, այլ նույն գյուղապետը նույն Սերժ Սարգսյանն է, նույն քաղաքապետերը Սերժ Սարգսյաններ են, նույն մարզպետները Սերժ Սարգսյաններ են, այսինքն սա համակարգն է։ Եվ այդ համակարգը, ում անուն ազգանունով է հանդես գալիս, դա մեր համար էական չէ։ Ճիշտ է, Սերժ Սարգսյանին մենք պետք է կանչենք պատասխանատվություն, դա միանշանակ է։ Այն, որ մենք իրեն չենք ներելու այդ հանցագործությունները, որը տեղի են ունեցել մեր կյանքում, դա նույնպես
չենք ներելու ապրիլյան պատերազմի այդ պաշտպանություն չիրականացնելը, չենք ներելու այս ավտորիտարիզմի հետևանքով գաղտը եւ այսքան միլիարդավոր դոլարների պարտքը, չենք ներելու 1 միլիոն մարդու աղքատացումը։ Այս ամենը մենք իրեն չենք ներելու եւ կանչելու ենք պատասխանատվություն, բայց հիմնական մեր թիրախը իհարկե այս համակարգն է, որը պետք է վերացնենք եւ հիմնադրենք նոր համակարգ։ Իսկ դրա համար պայմանները պետք է լինեն բոլորի համար հավասար։ Եթե մենք չունենք քաղաքական իրավունքների համար հավասար պայմաններ, այսինքն մեր ազգի զգալի հատվածը շուրջ 90%-ը չի մասնակցում քաղաքական գործընթացներին, մի փոքր խմբակ է մասնակցում քաղաքական գործընթացներին, որը իր ձեռքում է պահում քաղաքական մենաշնորը, իդեմս պայմանական ասենք այսօր ՀՀԿ-ն է, առաջ մի շուրջ 20 տարի առաջ այդ իշխանությունը ՀՀՇ-ն էր, իսկ դրանից առաջ կոմունիստական կուսակցություններ, սա իրական չէ։ Մեր համար կարևորը, որ այսինքն մենաշնորը ինչ որ մի խմբակի ձեռքում է, որի անուն ազգանունը փոխվում է կամ անվանումը փոխվում է։ Հետևաբար, օրինակ, ինչ տարբերություն կա Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի միջև քաղաքական առաջադրանքների ներքո։ Տարբերություն չկա, անուն ազգանուններ տարբեր են, որպես անձինք ինչ որ բնավորությունները մի քիչ տարբեր են, բայց դրանով չի փոխվում քաղաքականությունը եւ քաղաքական իրենց օրակարգը։ Հետևաբար, անկախ նրանից ովքեր են, քաղաքական կառուցվածքի մեջ է խնդիրը, եւ մենք տեսնում ենք, որ պետք է փոխվի ամբողջ քաղաքական կառուցվածքը, քաղաքական մենաշնորը պետք է վերանա, եւ մեր ազգի բոլոր հատվածները պետք է հնարավորություն ունենան մասնակցելու քաղաքական գործընթացներին, մասնավորապես ընտրելու եւ ընտրվելու։ Այդ իրավունքը պետք է տրամադրվի բացառիկ հավասար պայմաններում բոլորի համար։ Գին Պոստանջան, այս ուղի ամենից նաեւ ելքն է, հա, ասում հենց դրանից ելնելով հնարավոր է, որ չգիտեմ, ազատ հրապարակում միանալ։ Ես ձեր հետ համամիտ չեմ, որ ելքը այդպես է ասում, որովհետեւ ելքը դեռ չի առաջարկել իր քաղաքական օրակարգը այն իմաստով, որ ինչպիսին պետք է լինեն մեր իրավունքները եւ ինչպես պետք է մենք հրավիրենք մեր իրական ազգային ժողովը եւ ումից պետք է բաղկացած լինի մեր իրական ազգային ժողովը։ Մենք մեր բոլոր հայրենակիցներին տրամադրելու ենք ընտրելու եւ ընտրվելու իրավունք, թե ոչ, թե մնալու ենք, սահմանափակվելու ենք այս քաղաքական մենաշնորի ներքո, մի քանի անձանց ներքո, եւ ընտրական իրավունքի իրացումը իրապես լինելու է հավասար պայմաններում, թե ոչ։ Այսօրվա այս գոյություն ունեցող ազգային ժողովը նա ոչ օրինական մարմին է, այսօրվա այս գործող սահմանադրությունը դա անօրինական է, կեղծված է։ Մենք օրակարգը պետք է լինի, մենք ընդունում ենք այն սահմանադիր օրենքները, որով ստեղծում ենք ժողովրդավար կառուցված հակակշիռների եւ սզբուղների մեխանիզմների ներքո։ Եթե դա մենք չենք անելու, ապա Սերժ Սարգսյանը չէ, մեկ այլ անձ է, միևնույն է, այս նույն քաղաքական համակարգն է, եւ հետո այս 30 տարիների համար նույն այդ ուժերը պատրաստ են գնահատական տալ, այսինքն մեղավորներին կանչել պատասխանատվության, դա լինելու է օրակարգային հարց, թե ոչ։ Մեր երկրից այսօր արտահանվել է շուրջ 30 միլիարդ դոլար ապորինի, այս գումարները դուրս են բերվել եւ Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի նախագահության ժամանակ։ Այդ գումարները մեր ազգային գումարներն են, մեր ազգի գումարներն են։ Այս ընթացքում տեղի է ունեցել մեր ընդերքի ուղակի թալան։ Այս պահին մեր ընդերքը նաև շահագործվում է այնպիսի կազմակերպությունների կողմից, որոնք գրանցված են օֆշորներում, բայց մեզ համար հասկանալի է, որ այդ օֆշորներում գրանցված կազմակերպությունները պատկանում են հենց այսօրվա այս պաշտոնյաներին։ Այստեղ ինչպիսին պետք է լինի մոտեցումը, միայն Սերժ Սարգսյանը չէ, այս նոր անձը, ում որ բերեցին, կարելի ասել փողոցից մեկին բերեցին, ով ներգրաված է կոռուպցիոն գործընթացների մեջ, այս Արմեն Սարգսյանը, չգիտեմ, ժողովրդի լեզվով ասած, կարող ենք ասել խոպանչի է կամ մեկ այլ տարբերակով գաստերբայտեր է, այս մարդը ինչ կապ ունի մեր քաղաքական գործընթացների հետ եւ ինչպես ներգրավեց, եւ հետեւաբար այս սա պահանջում է համալի լուծում, եւ այդ համալի լուծման ներքո, այսինքն իսկ համալի լուծումը նաեւ գաղափար է, նաեւ ծրագիր է, նաեւ սկզբունքներ են,
Եթե այս ամենի ներքո մեր հանրությունը հավաքվում է գաղափարի սկզբունքների եւ ծրագրի ներքո, ապա պետք է լինի միացում։ Եվ ես ակնկալում եմ նման միացում հատկապես մեր հանրության կողմից, երբ շուրջ 30 տարի առաջ մենք կարողացանք բեկում մտնենք մեր պատմության մեջ, Արցախյան շարժումը սկսվեց, մենք չենք համախմբվում կամ հավաքվում ինչ որ անձանց շուրջ։ Չկային նույնիսկ ընդգծված քաղաքական գործիչներ, չունենք նաև այդ քաղաքական կուսակցությունների մրցունակ լինելու հնարավորությունները, կոմունիստական կուսակցություններ գործում, բայց հավաքվեցինք, միացանք գաղափարի սկզբունքի շուրջ։ Ցավալի է, որ չունենք հստակ ծրագիր, ազգային ծրագիր, որպեսզի Արցախյան շարժումը չմտներ փակուղի եւ չկասեցվեր, այլ բեկումը դարձներ այնպիսի մի երկրաշարժ մեր ամբողջ հայության մեջ, որտեղ մենք ունենայինք արդեն ազատագրված այս արևելյան Հայաստանի այս մասը եւ ունենայինք ճանաչված միասնական պետականություն եւ այս միասնական պետականության ներքո արդեն իսկ ապրեին 10 միլիոնից ավելի հայեր։ Մենք դա չկարողացանք ապահովենք, որովհետև չունենք մեր ազգային ծրագիրը։ Իհարկե պետք է լինի նաև ազգային ծրագիր, սկզբունքներ եւ գաղափարախոսություն։ Հրապարակ։ Տիկին Պոստանյան, շատ քննարկվեց ձեր ուսակցության փոխնախագահ Կարապետ Աղաջանյանի, հա, այն քայլը, որ նա լինելով ընդդիմադիր Հայաստանի տերը, պատասխանատվության է ենթարկվում Փաշաբանի պալատի խորհրդում սասնացողալի փաստաբանների, դրանի պատասխան մի քանի փաստաբաններ, հա դուք առաջարկեցիք փաստաբաններին միասնական լինել, մի քանի փաստաբաններ առաջարկում են միասնական լինել դուք Տարուն Մարտարյանի հետ, սա է նրանց պատասխանը ձեզ, դուք սա ինչպես կմեկնաբանեք եւ Արդեն իսկ պետք է շնորհակալություն հայտնեմ Ազատություն ռադիոկայանի լրագրողին Նարինե Ղալեչյանին։ Նա հայտարարել է, երեկ է հայտարարություն տարածել, որ պատրաստ է երկու կողմին հրավիրել բանավեճի ուղիղ եթերով դեմարդեմ, եւ մենք ինքներս ցանկություն ենք հայտնել մասնակցելու այդ բանավեճին, եւ հակակրակ կողմն է նույնպես պետք է գա այդ մասնակցություն ցուցաբերի այդ բանավեճին, եւ որպեսի ձեր հարցերին ունենաք սպառիչ պատասխաններ, դեմարդեմ, այսինքն ոչ թե բամբասանքի միջոցով, ոչ թե ինչ-որ մեկի խոսքը փոխանցելու միջոցով կամ մոնտաժ արված ինչ-որ կծկտուր հայտարարությունների միջոցով, մենք կողմնակիցն ենք հենց այդպիսի բանավեճերի, եւ ես նախընտրել եմ հենց այդպիսի, շատ լավ է, որ այդպիսի հնարավորություն է մեզ ընձեռում Ազատություն ռադիոկայանը, որովհետեւ պետք է լինի ուղիղ եթեր, որևիցե մի բան չի կտրտվելու, մոնտաժվելու, եւ տվյալ պարագայում արդեն իսկ հանրությունը ինքը գնահատական կտա, թե ինչ հարցադրումներ են եղել, ինչպիսին է մեր պատասխանները, եւ այդտեղ արդեն որոշումները ամեն մեկը իր համար կկայացնի։ Դիտի փոխանցեն դուք առաջարկել եք, հա, Վազգեն Սարգսյանի անվան փողոցի Պարոնյան փաթոնի այդ հատվածը անվանակոքր Վիլսոնյանով 3 նիստ է ստացվել հանձնաժողովի համար պատասխան եւ ստացել է բացասական եզրակացություն։ Կցանկանայի իմանալ, հա, տեղեկանալ, ինչպես միտքը առաջացավ նման որպեսի այդ հատվածը անվանակոքրի եւ կարծես թե արձագանքները նորից ունեն եղա։ Մենք որպես Երկիր Ծիրանի խմբակցություն առաջարկ ենք ներկայացրել երկու առաջարկ, որը երեք նույնպես քննարկվել է։ Մեկը վերաբերում էր Վիլսոնի հուշարձանի տեղադրմանը եւ նաեւ անվանակոչմանը փողոցի, հաջորդը վերաբերում էր Մարտի 1-ի զոհերի հիշատակին եւ նաեւ ընդհանուր բռնակալության այս կողմից իրականացված ապօրինություններին, ընդդեմ բռնակալությանը, մյուս հուշարձանը դա էր։ Եվ նաև նիստ ամբողջությամբ մենք տեսադրենագրել ենք, շուտով նաև դա հասանելի կլինի բոլորի համար։ Ես չգիտեմ սուր էր, թե որ սուր չէր, բայց նիստի ձայնագրությունը երբ մենք կտարածենք, դուք ինքներդ կտեսնեք, եւ ես կարծում եմ, որ մի անձի անունով չպետք է լինի երկու փողոց, եւ եթե կա արդեն երկու փողոց Վազգեն Սարգսյանի անունով, եւ մեկը կարելի է նաեւ փոխել, վերանվանել հենց Վիլսոնի անունով, եւ հենց այնպես չէ ընտրված այդ մասը, որովհետեւ դա մեր քաղաքի կենտրոնն է, մեր հանրապետության սիրտն է, եւ այստեղ մենք ունենք նաեւ խնդիրներ քաղաքական դիրքորոշման հետ, քաղաքական գործընթացների հետ համահ հաղորդակից լինելու հետ, եւ հատկապես
Եվ հասկանում ենք, որ Թուրքիայի հետ բոլոր այդպիսի քաղաքական սիրախաղերը նաև ձախողված են, ինչը ցույց տվեց այս վերջին տասամյակի պատմությունը, եւ ինչը ցույց տվեր նաև մեր մի քանի հարյուրամյակների պատմությունը, եւ այն սահմանը, որ այսօր գոյություն ունի Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ, փաստացի այդ սահմանը, որը գծվել է, դա քերմալա-բոլշևիկյան գործարքի, ապորինի գործարքի հետևանք է, եւ դա պետք է չեղարկվի։ Դուք գիտեք, իմ քաղաքական գործնեության ժամանակ ես նման նախագծով նույնպես հանդես եմ եկել, եւ հենց սա նաև այդ մշակութային եւ քաղաքական ուղերձն է ամբողջ աշխարհին եւ նաեւ հայությանը, որ մենք ճանաչում ենք մեր իրավունքները, մենք մեր իրավունքներից երբևիցե չենք հրաժարվում, անկախ նրանից դա մեր իրավունքների վերականգնումը երբ տեղի կունենա, եւ դրա համար ամենալավագույն տարբերակը, որպեսզի դու ընդգծես, հատկապես երբ դու վերացրել ես առաջի բոլշևիկին, հերացրել ես քո հրապարակից, կեն ամենասրտից քո մայրաքաղաքի, ապա այդ տեղը պետք է դու ունենաս նաև այն սիմվոլը, այն քաղաքական մոտեցումը, որին դու ցկտում ես։ Իսկ առաջին համաշխարհային պատերազմից հետո, անկախ նրանից ինչպես տեղի ունեցան իրադարձությունները, այնուամենայնիվ մեծ միջին արևելքի մաս է կազմում նաև Հայաստանը, եւ այս առումով այդ քարտեզը քաղաքական այսօր նաև դեֆորմացիայի մեջ է եւ պահանջում է լուծումներ։ Իսկ լուծումներից մեկը բանալին հիմնական իհարկե դա նաև հենց Վիլսոնի կողմից իրավարար վճիռն է, եւ սրան մենք որպես նա եւ քաղաքական եւ իրավական գործիքի իհարկե պետք է անդրադարձ կատարենք։ Այս առումով ամենակարևոր եւ հնարավոր տեղը դա իհարկե Երևանի կենտրոնի մայր, այսինքն սրտում գտնվող մեր մայր հրապարակի այդ մասն է։ Դուք սխալ եք հասկացել, նորից պետք է մենք չենք կարող կոնտեքստից դուրս գործընթացը համարել բավարար, եւ չեն կարող կոնտեքստից դուրս գործընթացի մասին խոսել, որ դա արդյունավետ գործընթաց է։ Եթե մենք չունենանք հրդեհի օջախներ ողջ հանրապետությունով մեկ, ապա մի բողոքի ակցիա անդեմ Սերսարքսյանի կամ նույնիսկ 10 բողոքի ակցիա անդեմ Սերսարքսյանի վարչապետության մեզ հնարավորություն չի ընձեռնելու փոխել իրավիճակը։ Այդ իսկ պատճառով մենք պնդում ենք, որ պետք է լինեն բողոքի ակցիաներ համատարած բոլոր տեղերում, բոլոր քաղաքներում, բոլոր հրապարակներում։ Դա պետք է ներառի ոչ միայն Սերժ Սարգսյանի այդ վարչապետության դեմ բողոքը, այլ պետք է ունենա հստակ օրակարգ, օրակարգը ին մեջ պետք է ներառի կետեր, եւ բացի այդ կետերից պետք է լինի նաեւ ծրագիր։ Դրանից հետո մենք 10 օր գտնվում ենք փողոցներում համատարած, օր ու գիշեր։ Տապալում ենք այս ապորինի գործող իշխանությունը, հրավիրում ենք մեր առաջի ազգային ժողովը, ովքեր պետք է այդ պատվիրակները լինեն առաջի ազգային ժողովի, եւ ինչ օրակարգի շուրջ պետք է այնտեղ քննարկում անթանա, եւ ինչ որոշումներ պետք է ընդունվեն։ Այդ որոշումները պետք է ներառեն իրանց մեջ, նորից պետք է կրկնեմ, հստակ սահմանադիր օրենքների ընդունում, հավասար պայմաններում բոլորիս համար, մեր ազգի բոլոր հատվածների համար հավասար պայմաններում նախագահություն, խորհրդարան եւ կառավարություն ձևավորելու հարցը։ Եթե այս ամենին մենք չենք անդրադառնալու, եւ նաեւ պետք է իհարկե կետ լինի անդրադարձ այս 30 տարիներին գնահատական տալու, քաղաքական գնահատական այս 30 տարիները ինչպիսին են եղել, դատապարտելու հանրապետական կուսակցությանը, չէ՞ որ Սերժ Սարգսյանը նաեւ ներկայացնում է այդ կուսակցությունը։ Մենք գնում ենք դրան, որ դատապարտում ենք այս հանրապետական կուսակցությունը, թե ոչ իր կողմից կատարված ապօրինությունները։ Մենք գնում ենք լուստրացիա անելու ճանապարհով, թե ոչ։ Այսինքն մենք չենք գտնում, որ միայն Սերժ Սարգսյանը չլինելով վարչապետ, մենք կլուծենք հարցեր։ Է չեղավ, մի ուրիշ մարդ եղավ, օրինակ անուն ազգանունը թող լինի մեկ այլ, ում գիտեք, այս կառավարությունից, որևիցե մի բան փոխվելու է մեր կյանքում, իհարկե ոչ։ Մենք ունեցել ենք 3 նախագահներ այս կառուցվածքի ներքո,
Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան։ Կյանքը բոլորիս համար նույնն է եղել, այս ընթացքում նրանց կողմից պատճառված վնասները, այս համակարգի կողմից եւ այս համակարգը ներկայացնող անձանց կողմից պատճառված վնասները բոլորին եղել են հավասարազոր նույնը։ Մի քիչ կարող է մի փոքր այս կոմանկոն, բայց իրականում վնասները պատճառված իր այդ համակարգի կողմից շարունակաբար նույն բնույթն են կրել։ Նշանակում է ձեր ասածը, որ դուք երկին զուգահեռ պատրաստվում եք ողոքի ակցիաներ անցկացնել տարբեր մարզերում, թե նշանակում է կներեք դուք հարցադրումը ճիշտ ոչ թե ճիշտ չեք տալի, այսպես ասեմ, ելքը նախ որևիցե հավաք չի արել այս ուղությամբ, ես չեմ տեսել մտադրության մասին, ես չեմ կարող մեկնաբանություն տրամադրել, որովհետև դա լոկ մտադրություն է, իսկ մենք մեր գործնայությունը ծավալում ենք դեռ սեպտեմբեր ամսից, այսինքն մենք հստակ բոլոր շրջաններով գնում ենք եւ բացի այդ, որ եղել ենք բոլոր շրջաններում Հայաստանի Հանրապետությունում, նաեւ ներառել ենք օտար երկրներում ապրող մեր քաղաքացիներին նույնպես, սա հստակ մեր քաղաքական ծրագիրն է, որը մենք իրականացնում ենք եւ ես չգիտեմ ով ինչով է զբաղված, ես չեմ կարող ասել, երբ որ կլինի հստակ քաղաքական գործընթաց այս օրակարգի ներքո, իհարկե մենք կհայտնենք մեր դիրքորոշումը, այս պահին ես չեմ կարող դիրքորոշում հայտնել, որովհետեւ մտադրությունները լոկ մտադրություններ են, չկա նման գործնայություն, գործընթաց։ Իսկ այդ համազգային ձեր պայքարի շրջանակներում տեսնում եք մարդկանց կողմից ակտիվություն, կարծում եք կհասնեք ձեր նպատակին այս ձևով, եթե գնաք դրան։ Գիտեք, իհարկե երբեմն մեր քաղաքացիներին լուսավորական շարժում անցնելու համար միգուցե պետք է 5-ամյա համասարանական կրթություն, բայց նաև թվային հասարակությունը մեզ ընձեռում է հնարավորություն, որ այդ 5-ամյա կրթությունը նրանք ստանան ավելի կարճ եւ սերմ ժամկետում։ Սա շատ կարեւոր է, որպեսզի մեր քաղաքացին եւ գիտակցի իր իրավունքը եւ հավատա նաեւ իր ուժերին եւ ինքնակազմակերպվի։ Այստեղ մենք խնդիր ունենք եւ այդ խնդրին ուղված նաեւ լուծումներ ենք առաջարկում քաղաքացիներին։ Հենց դա ենք ասում, որ պետք է չսպասել որևիցե քաղաքական ուժի, ինչ որ լիդերության, յուրաքանչյուրը իր տեղում պետք է առաջնորդի այս շարժումը եւ շարժումը պետք է կրի ազգային բնույթ։ Այս բոլոր գործընթացները, բացի այն, որ քաղաքական գործընթացներ են, նաեւ պետք է ներառեն մեր ազգի միասնականությունը, որովհետեւ սա ազգային ծրագրի խնդիր է։ Մենք մեր ազգային ծրագիրը փորձելու ենք կյանքի կոչել, թե շարունակելու ենք մնալ այս տիրույթում, այսինքն փոքրել կլանային խմբերի կիսված այդ ծրագրերն ենք փորձելու սպասարկել, թե մենք սպասարկելու ենք մեր ազգային ծրագիրը։ Չկան այլ հարցեր։ Լավ, շնորհակալ եմ։